Նորից բարև ձեզ բոլորին, բաժանորդներին, հյուրերին ու դիտողներին, իսկ ովքեր էլ որ էջի հյուրն ու սովորական դիտող կամ առաջի անգամ են տեսնում այս էջը, ապա բաժանորդագրվեք էջին, քանի որ շատ հետաքրքիր վիդեոներ են սպասում, դեռ լինելու են, եղել են, կլինեն ու միշտ էլ կլինի։ Հիմա, այսպես ասած, հեռախոսները դնում ենք մի կողմ, ինչ որ ես միշտ պատվիրել եմ կամ ինչ որ աքսեսուարներ, այսօր ժամացույցների բացում կլինի ու հիմա ես ձեզ ցույց եմ տալիս 23, հա, 2 4 6 8 10 12 14 16 18 20, հա, 23, 23 ժամացույցներ, 4 մասից բաժանեցի վիդեոն ու մի վիդեոն 23 կլինի, մի վիդեոն 23, մյուսում 24 կամ 25, մի խոսքով այս ձևով, այսինքն կամ 3 կամ 4 վիդեոյի մեջ ես ամեն ինչը կտեղավորացնեմ։ Ու ովքեր որ չեն տեսել նախորդ վիդեոն, անպայման նայեք, որը որ բացում եմ ես ժամացույցները, այսինքն տուփերից էի հանում, ու հենց մի անգամից այդ վիդեոից հետո հիմա ես եմ նկարահանում, ուղղակի տարբեր ժամանակ հատվածում այն կլինի YouTube-ում, ասեմ եւս մեկ անգամ, որ Forsining brand-ը ինձ էսպիսի ֆուխտա ուղարկել, ուղղակի A4-ի վրա չէի պատկերացնում, ինձ թվաց ավելի լավ մատերիալի վրա կլինի, որ Արծրուն Ջուլֆյանը, այսինքն ես հանդիսանում եմ օֆիցիալին ած 2 տարի Հայաստանի ներկայացուցիչը, մի խոսքով սա դնում ենք մի կողմ ու մենք շարունակում ենք մեր վիդեոն ու հիմա ես հատիկ-հատիկ ձեզ ցույց կտամ, միջով ցույց տալը եւս մեկ անգամ եմ ասում, բոլոր ժամերը ենթակա այն վաճառքի, ովքեր կցանկանան գնել սա ինձանից, մեկնաբանություն չգրել, չնայած ես հաստատ գիտեմ, որ հեսա էլի մեկը մեկնաբանություն անգնելու, ասի օրինակ այն ժամի գինի ինչքանա, մի եկա պատասխանս լինելու այդպիսի հարցերով, գրեք անձնական նամակ, քանի որ այդ նմանատիպ հարցերով ես չեմ պատասխանում, մեկնաբանություն ունեմ, որովհետև կա 3 հեռախոսահամար, լիքը ձևեր իմ հետ կապ հաստատելու, մի խոսքով վիդեոյի ներքևում նայեք։ Ու եկեք սկսենք, արդեն ձեզ ցույց տամ։ Առաջինը սկսում ենք, համար տեղավորվենք ու նոր։ Նախ փաթեթավորումը հոյակապ առած, տեսեք, այստեղ ինքը մի խոսքով իր պաշտպանիչը, թուղթը ու հենց ինքը ժամացույց։ Ահա, տեսեք, այս ձևով ու ինքը ինքնալարովի, տեսեք մեջը սխեման ոնց աշխատում, այստեղ լավ մատերիալ է, նորմալ է, քաշն էր, ասենք էլի վատը չի ու էլի շատ սինուն ժամացույցը։ Սա մեկ, այստեղ տեսեք հասարացությամբ, տեսեք Forsining Watch Company Limited, իր հետ կա նաև, սա մի խոսքով լրիվ օֆիցիալ, ուղղակի սա սովորական, այսպես ասած, պատվեր չի եղել, որ ես սովորական օրինակ պատվիրեմ ու այդպես ոնց որ օրինակ մյուս ապրանքները, սա էլի պատվերներ են, ուղղակի անձամբ կամպանիայի հետ կապ հաստատեցի ու հենց իրանցից էլ օֆիցիալ գնել եմ, հենց գործարանային գներով։ Մյուս ժամացույցը, տեսեք այս ձևով, էլի Forsining, էլեգանտի մեջ արդեն մի քիչ ավելի, այստեղ էլի ինքնալարովի ու էլի շատ սիրուն ժամացույց, գեղեցիկ սիրուն ժամացույց, նորից կգնամ մեջը, լավ, երևի ես իրա մեջ դնելը ես մի քիչ արագացնեմ, որպեսզի շատ երկար վիդեոն չլինի, դուք էլ չզանձնեք կանաչած բացել փակելու, ուղղակի ցույց կտամ, կդնեմ մի կողմի վրա հիմա արդեն, ես մեկը սենց ենք անում, սրանք բացածներն այս կողմը վրա, մյուսը անցնում ենք առաջ ու արդեն այդ իմ ասած ձևով կանեմ, արագ-արագ ցույց կտամ, հետո ես արդեն փաթեթավորումը նորից տեղ վերականգնեմ իրա տեսքին, տեսեք, սա այլ այս ձևի ժամացույց, ու էլի տեսեք ինքը ոնց է, էլի ինքնա լարովի, ահա կայնացրեցինք, այսինքն ինքը ինքնալարովի ու մեջը տեսեք արդեն ինքը ժամը աշխատում է, հետաքրքիր է ամեն ինչ արված ու հաստատ իր գրին համապատասխան ժամեր են, այսպես ասեմ, ինչ դա ասելով ինչի նկատի ունեմ, դե բնականաբար եթե օրինակ սա շատ լավ տարբերակ է, օրինակ սովորական զուտ մեխանիկական ուղղակի այսպես ասած նույն բրենդով, տեսեք սա իմ իմինիցա, ուղղակի ուրիշ գույննա,
Հաստատ մենք այդքան գումար չունենք, որ տանք Rolex-ը օրինակ մեզ առնենք, բայց հաստատ այնքան ունենք, որ կարանք Սատան գնենք մեզ։ Ահա։ Մյուսներն եմ ցույց տալիս այս ձևով, հետաքրքիր, գեղեցիկ ժամացույցները մեր։ Ահա, տեսեք, սա սրանից մի երկու հատ եմ առել, սա կարելի ասել մեջտեղի ամենաթանկ էր, թանկներ, տեսեք, լրիվ ինքը թափանցում է, այսինքն ու հետևը տեսեք այս ձևով ինքը, բայց շատ էլի սիրուն, էլեգանտ ու այդքան է շատ քաշ օրինակ չունի, էլի շատ գեղեցիկ սինի ժամացույց, որ դնանք էլի մի կողմ, մենք էլի շարունակենք մեր վիդեոն, տեսեք նույնի ոսկեգույնը, որը որ ինձ ավելի շատ է դուր գալի, ես ոսկեգույն սև գույն ճիշտ ասած շատ եմ սիրում, բայց սա ոսկեգույն կարշնում է, բայց լավ ոչինչ, տենցը կլինի, տեսեք էլի նույն ձևով, էլի ֆորսինգը հետևը գրած, մի խոսքով էլի մատերիալը շատ լավն է, ինքը շատ գեղեցիկ է, շատ ընտիր է, ահա, մեկը ես օրինակ այսպիսի ձևով ժամացույցներ շատ եմ սիրում, մյուսը բացենք ու էլի նույնից է, տեսեք, ուղղակի սա արդեն ուրիշ գույնով, չէ, նույնից չի, տեսեք, սա ուրիշ ձև է, սա մեջտեղից է իր այդ գիծը, ասենց ասած, ու էլի ոչ պակաս գեղեցիկ, ոչ պակաս սիրուն, էլի հետաքրքիր ժամացույց է, սա էլի, ու տեսեք, բոլորը իր հետ ներառում է տուփը, իր գիրքը, հետաքրքիր գեղեցիկ փաթեթավորումը, որպեսզի ավելի ապահով լինի մեջը, այս մեկը տեսեք ունակ մի քիչ ծանր, այս հաստատ ծանր բանա, ու հա, շատ այս մեկը լավ ծանր է, ինքը լավ քաշ ունի, ու տեսեք էլի գեղեցիկ, էլի ֆորսինգը գրած ավրեն, մոտիկից ցույց տամ, ահա, այս ձևով, մի հետաքրքիր ժամացույց, բոլորը յուրովի են, այսպես ասած լավ, այստեղ վատ ժամացույց չկա, այսինքն բոլորն էլ յուրովի լավն են, նուսենք բացում, տեսեք էլի ոսկեգույն, նույնի ոսկեգույններ, հա, թե չէ, ես ուրիշն է, բայց ես էլ այլի գեղեցիկ էլի սիրուն է, սա այդ ցույց տվեցի, մենք էլի շարունակում ենք, ես մեկ եկեք բացենք, էլի նորից իմ ժամից է, ուղղակի ուրիշ տարբերակն է իմ ժամացույցի, տեսեք սև գույնը արդեն, տեսեք ունակ մեկը ինձ չգիտեմ, ոսկե գույնը ավելի շատ է դուր գալիս, այսինքն էլ արդեն ճաշակի հարց է, ամեն մեկը որը որ իրան դուր գա, էլի հենց հարց չի, որ քննարկման ինչ-որ ենթակա է, որ ասում է ճաշակին ընկեր չկա, այդ հաստատ ճիշտ են ասում, մյուսն ենք բացում, ահա տեսեք օրինակ սա շատ սիրուն է, ես սա գիտեմ, սա շատ եմ ինտերնետում տեսել, տեսեք ինքը լավ մեծ, այս շատ սիրուն, պրեստիժ, տեսեք ինքը իսկականից, էլի օրինակ իմ մինի կողը հիմա ընդհանրապես չի նայվում այս պարագայում, որտեղ իսկականից շատ ճոխ է երևում ինքը, ու հնարավոր է ինձ էլ ինձ վերցնեմ, բայց լավ, հլա կերևը արդեն, հետ արդեն կապված է մեր վաճառքից, եթե գնորդը լինի, ես էլ երևի կամ այս ժամը հլա կորոշեմ, լավ ես ինչ կանեմ, այդ որոշելու բանա էլի պետք է մտածվի, ահա, սա այսպես, այսպես, ահա, սա տեսեք էլի նույնից իմ ժամից է, ուղղակի էլի լրի ոսկեգույն է, իմը ոսկեգույն սևն էր, տեսեք, նույն իմ ժամից է, նույն ամեն ինչ ու նրեմենը բան լրիվ նույն է, տեսեք, այս ձևով, այս իրից էլի, ահա, նույնի ուղղակի լրի ոսկեգույն է, էլի սիրում է, նույնի շատ լավն է, սա այս ուղդը դնենք, արդեն այս կոմի վրա դնենք, լավ, երկրորդ ճարարքերն ենք հիմա նայում, սա ինչ է, սա վիններն է, ֆորսինինգ չի, տեսեք, սա ոնց ասեմ, տեսեք էլի ասենք ինքը ցեպավոյ է, այսպես ասած սա, ու ժամը այն որ փոքրիկ քիպլիկ, սենց ասած հարմարավետ այսպիսի ժամը, ու տեսեք սա վիններ աստեղ գրած, մի քիչ մոտիկից հնարավոր է, մի րոպե, տեսեք Տ գիծ վիններ, Տ վիններն է գրած, որը որ
նորից էլի իրանց բրենդնա, ուղղակի ես այս անգամ որը որ առել էի, Forcing-ն էի առել ու Winner-ը։ Այնտեղ կա ավել տեսակներ, Jarragar կա, ինչ որ էլի ուրիշ ֆիրմաներ կա, բայց ինձ դուր ա եկել մեջներից Forcing-ը, մեկ էլ Winner-ը։ Սա էլ շատ գեղեցիկ տեսակ, ժամացույց, իր մեջ խաչով, սա մի այլ կարգի, այսպես ասած, բանա, նամանատ մենք էլ հայ ենք ու խաչը մեր համար էլ առավել պետք է նշանակություն ունենա, դե մի խոսքով, սա էլի ինքնալարովի բոլորը ժամացույցներ են, տեսեք մեջը չէր աշխատում սխեման, մի հատ շարժում արեցի ու սկսավ այլ արդեն տեսեք աշխատել, շատ գեղեցիկ է, բայց սրանից ոնց որ ես էլի պետք է պատվիրացնեի, մի հատ չի, ոնց որ մի 3 հատ կա, բայց տարբեր գույների, սա ոսկե գույնն է, ահա, ու երկրորդ շարքը վերջացնում ենք արդեն, մենք այս մեկը որն է, ահա, տեսեք, ես էլ, նայեք հլը, ես էլ նույն ժամնային ավելի թարմ տեսակը, երևում է, չէ, օրինակ, սենց որ անենք, ոնց հա տենց երևում, մի խոսքով, նույն իմ ժամն է, տեսեք սա էլ, դա գեղեցիկ է, չգիտեմ, ինձ շատ է դուր գալիս սևն ու ոսկե գույնը, սա էլ ենք մի խոսքով դնում այս սրա վրա, բան չի լինի, ու հա, եկեք շարունակենք, մյուսն ենք բացում, տեսնենք սա որն է, ահա, ես էլ էլի ոչ պակաս գեղեցիկ, էլի սիրում, բայց ես մեկը մի քիչ ուրիշ փաթեթավորման փայկ է, զարմացա, էսի մի քիչ զարմանալի էր, բայց դե ինչ որ է, էլի տեսեք նույն ձևով, ուղղակի ոսկե գույնը չի, սա սևն է, սև ու մեջը ոսկե գույն, էլի ոչ պակաս գեղեցիկ, էլի ոչ պակաս, մի խոսքով բոլորն էլ յուրովի են իրանցով, ամեն մեկը իր գեղեցկություն ունի, իր սիրունություն ունի, ու ըստ ճաշակի արդեն, էլի ճաշակի հարցը, ով որն է նախընտրում։ Բայց քանի այս վիդեոն դիտում եք, ես ձեզ ասեմ, ովքեր որ ցանկանում եք մի բանը հավանեցի կամպնան շուտ արձագանքեք, ոթե շատ ա եղել, երբ որ ես բան եմ ուզեցել ցույց տալու ասել վաճառքի միջև գրել են արդեն էլ չի եղել։ Հիմա դուք նկատում եք, որ հիմնական ամեն ինչից մի-մի հատ եմ բերել, այսինքն զուտ տեսականի։ Ոչ թե օրինակ մի 5-ած սրանից, 10-ած սրանից, չէ, 10-ած սրանից, բայց ուրիշ գույներ, այսպես ասած, ու ամեն մի գույնից մի տեսակը, սա էլ էլ ես ձևով, այն մյուս գույնն է, սա ծնտվել, այսինքն, եթե տեսնում եք հիմա ուզում եք, ցանկանում եք գնել, հենց հիմա էլ արձագանքեք, որովհետև հետո հաստատ եմ ասում ուշ կլինի, այսինքն վստահ կարող եմ ասել։ Տեսեք էլի նույն ձևով, ես ցեպավոր եմ սրանց անդրել ու այսպես սովորական, էլի բայց ինքը ինքնալարովի բոլորը այստեղ էլեմենտով, ինչպես սենց ասած էլեմենտով, ինչ որ ժամացույցը այստեղ գոյություն չունի, բոլորը կամ մեխանիկական են, կամ մեխանիկական ինքնալարովի են, օրինակ էս հիմա կոնկրետ մեխանիկական է, ինքը ինքնալարովի չի, այսինքն ձեռքի, այսինքն ես պետք է իրան ամեն առավոտ հելում եմ, օրինակ այս սենց վրցնում եմ, որ լարվի, ըհը, տեսեք էլի ոսկե գույն, արդեն երկաթով այսպես ասած ու Forcing-ը ստեղագրած, տեսեք, էլի գեղեցիկ, սիրում, ոսկե գույնի մեջ, մյուսը, ես, սրանք, ես մի անգամից այն մի վիդիոից հետո, որ երևի տեսել եք, ով էլ չէ, մտեք նայեք, փաթեթները, էլի, այսքան ծանրոցները, որ բացում, դա ինձ հետո ես սպիտակ բաները ոնց որ չեմ հանել, ու սենց մի քիչ վատ տեսարան է, էլի, բայց դե ոչինչ, սեքս արդեն աղջիկա ժամացույցա, մի քանի հատ էլ աղջիկը համարեմ, այսպես ասած առը, տեսեք փոքր, այն քիչ փոքր է, սրտիկ մեջը, ու Winner-ը սա, Forcing-ը չի, իրանք նույն կազմակերպությամբ են, ուղղակի զուտ տարբերություն է դրած, այդքան բան, սպիտակ բաները, բայց ահա, մի քիչ վերացրեցի էլի գոնե ու մնաց վերջի 3 հատը, վերջի 3 հատն ենք բացում, էլի նույն իմ ժամից է, տեսեք, էլի տեսեք սա այսենց է, սա ինքնալարովի չի, մեխանիկայա, դու պետք է այսենց լարես, տեսեք ու սկսա մեջը աշխատել, էլի ոչ պակաս գեղեցիկ, էլի սիրուն, շատ լավնա,
ես ընդհանրապես չեմ փոշմանել, որ ինչպես ես սենց ասած ինչ որ գումարային ներդրում եմ ունեցել ժամացույցների վրա, որովհետեւ ժամացույցը այսօր ամենապրակտիկ բանն է ու հասած ինքը վաճառվող բնութագրում, տեսեք, օրինակ շատ ծանր է։ Ես նմանատիպ օրինակ մեկը ես չեմ սիրում այս սենց ժամեր, բայց հասած սիրոնը լիքը կլինեմ։ Ես հիմնական սիրում եմ սովորական այս սենց էլի, այս սրան նման։ Բայց ոչ սենց։ Բայց էլի շատ ինքը սիրուն է, այս կողմից հա ֆորսինգ ավտոմատիկ, տեսեք, գրած է։ Մեխանիկական այլ ու ավտոմատ այլ։ Շարժենք, որ ինքը լարվի։ Ու վերջինն ենք բացում։ Վերջինն էլ սա է։ Ահա, տեսեք, այս ձևով։ Էլի, ինքնալարովի։ Ինքը ցենց շարժենք, ինքը հենց սկսավ էլ մեջին աշխատել։ Տեսեք, մեջինը արդեն թեթև սկսավ աշխատել։ Դա արդեն ձեռքի վրա հաշարժվում է, ինքը միշտ լարվում է։ Դե ինչ ասեմ, այսօրվա վիդեոն սա է, ովքեր որ ցանկանան սրան գնել, մոտավորապես տեսեք, ես չէի նկատել 16 րոպե տևեց մեր այս վիդեոն։ Ուղղակի ասենց մի կողմի կետի վրա բոլորը ենթակայ են վաճառքի, ովքեր որ ցանկանում են սրան գնել ինձանից, կապ հաստատեն իմ հետ, վիդեո ներքում գտնվող հղումներից կամ հեռախոսամանից որևիցե մեկով, նորից եմ կրկնում, չնայած 100% էլի գիտեմ, որ մեկը գին հարցնելու են։ Գին չհարցնեք, մեկնաբանություն ունենում, մեկը պատասխանս միանշանակ լինելու է, անձնական նամակով գրեք կամ զանգարեք։ Դե այսօր վիդեոն սա է, սա ժամացույցների ցուցադրման մաս 1-ն է, հաջորդաբար կլինի մաս մինչև 4, ուրեմն կլինի այս նույն վիդեոներից։ Դե այսօր վիդեոն սա է, ցտեսություն մինչ հաջորդ վիդեոն։